Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կարոտում եմ Սև Մազերս, Էլեն Ասատրյան։ Դերասանուհի Էլեն Ասատրյանը նոր լուսանկարը հրապարակել ներկայացնելով իր հմայիչ կերպարը։ Ինստագրամյան էջում հրապարակված կադրերում դերասանուհին արձակել է ուղիղ հարդարված մազերը։ Էլենը Վարդիմը հարդարում է ընտրել, որն ընդգծել է նրա գեղեցկությունը։ Կարոտում եմ Սև Մազերս մեկնաբանություններում այդ հեշթեգն է օգտագործել երիտասարդ դերասանուհին։ Ավելի վաղ հրապարակված կադրերում դերասանուհին սպիտակ զգեստ էր կրում, որը համադրել էր սև պիջակի հետ։ Էլենն արձակել էր մազերը ու վարշ պար ընտրել։ Կերպարն ամբողջացրել էր արևային ակնոցը։ Հետևորդները դերասանուհուն դրական խոսքեր էին գրել՝ «Հիասքանչ»։ Հինգ մթերք հիշողությունը բարելավելու համար։ Սննդակարգում մի շարք մթերքների օգտագործումը կարող է օգնել բարելավել հիշողությունը։ Նման կարծիք է հայտնել դիետոլոգ Ալեքսանդրա Ռազարենովան, Ռուսաստան։ Ավոկադո. Ինչպես գրել է ՌԲԿ-ն, ավոկադոն համարվում է հիշողության համար ամենաօգտակար մթերքներից մեկը, քանի որ այն պարունակում է մեծ քանակությամբ առողջարար ճարպեր, մեծ քանակությամբ կալիում, բջջանյութ և հակաօքսիդանտներ։ Պանտոտենաթթուն դրական է ազդում երկարաժամկետ հիշողության վրա, իսկ դրա պակասի դեպքում մարդ օգնացություն է զգում։ Այնուամենայնիվ, ավելորդ քաշ ունեցող մարդկանց խորհուրդ է տրվում չչարաշահել ավոկադոն, քանի որ այն բարձր կալորիականություն ունի։ Հազրևարդ, ռոզմարին, ճանաչողական ֆունկցիաներին և կենտրոնացմանը նպաստում է հազրևարդը, որը պարունակում է ացետիլոխոլին, որն անհրաժեշտ է մտավոր գործընթացները խթանելու համար։ Ձիթապտղի յուղ։ Մասնագետի կարծիքով ձիթապտղի յուղի կանոնավոր օգտագործումը կօգնի ամրապնդել հիշողությունը, այն նույնիսկ փորձում են օգտագործել Ալցհեյմերի հիվանդության կանխարգելման համար։ Կանաչ թեյ։ Կանաչ թեյը պարունակում է հակաօքսիդանտ EGCG, որը առաջացնում է նյարդային և ցողունային բջիջներ։ Այդ իսկ պատճառով կանաչ թեյը դրական է ազդում հիշողության վրա։ Այն խորհուրդ է տրվում խմել նաև նրանց, ովքեր ցանկանում են խուսափել նեյրոդեգեներատիվ խանգարումներից։ Խմիչքի մեջ պարունակող թեանինը բարձրացնում է սովորելու ունակությունը և ընդհանուր աշխատունակությունը։ Շոկոլադ, կակաոյի բարձր պարունակությամբ շոկոլադը օրգանական նյութերի աղբյուր է, որը ուղեղին թթվածին է մատակարարում։ Հատկապես օգտակար է մուգ շոկոլադը, որը օգնում է նաև հաղթահարել քնկոտությունը և բարելավում է ընդհանուր տոնուսը։